Հարկարը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Հարկ մեր Տեր և Կրտիչ Հիսուս Քրիստոսին, որ վաղվանից սկսվում է մեզ պահքը, և այսօր եկեղեցին նշում է տուն բարեկենդանը, և մի քիչ կզրուցենք այն վիճակի մասին, որ Աստծո ստեղծած մարդը, մեր ծնողները, Ադամը և Եվան վայելում էին դրախտի պարտեզում, և ինչ պատահեց։ Մի քանի հատված կկարդանք ծննդոս գրքից. Եվ Աստված ասաց, եկեք մեր պատկերով մարդ արարենք, և թողնա իշխանություն նրա ծովի ձկների և երկնքի թռչունների և անասունների ու ամբողջ երկրի ու սողացող բոլոր սողունների վրա։ Այսպես Աստված իր պատկերով ստեղծեց մարդուն, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու և էգ ստեղծեց նրանց։ Եվ Աստված օրհնեց նրանց, և Աստված նրանց ասաց. «Աճեցեք ու բազմացեք, ու լցրեք երկիրը, և տիրեցեք դրան ու ծովի ձկների ու երկնքի թռչունների ու երկրի վրա սողացող բոլոր կենդանիների վրա իշխեցեք»։ Եվ Աստված ասաց. «Ահա ձեզ տվեցի ամբողջ երկրի վրա եղած ամեն սերմ ունեցող խոտ ու ամեն ծառ, որի մեջ սերմ տվող ծառի պտուղ կա. Սրանք ձեզ ծնունդ են լինելու»։ Եվ մեկ հատված էլ կարդանք Աստծո խոսքից, ծննդոս գրքից. «Եվ Տեր Աստվածը գետնի հողի չինեց մարդուն, ու նրա ռունգերի մեջ կենդանության շունչ փչեց, և մարդը կենդանի հոգի դարձավ. Եվ Տեր Աստվածը արևելյան կողմում Եդեմի մեջ մի պարտեզ տնկեց, երբ իր շինած մարդուն դրեց այնտեղ. Եվ Տեր Աստված երկրից լուսացրեց ամեն տեսակի ծառերը աչքին հաճելի և ուտելու համար քաղցր, նաև պարտեզի մեջտեղում կենաց ծառը և բարին ու չարը գիտենալու ծառը»։ Եվ Տեր Աստվածը հողից շինեց դաշտի բոլոր կենդանիները և երկնքի բոլոր թռչունները և բերեց Ադամի մոտ, որ տեսնի, թե նրանց ինչ անուններ կտա։ Եվ ինչ անունով, որ Ադամը կոչեց ամեն մի կենդանի արարածի, դա էլ նրա անունը եղավ։ Եվ Ադամը բոլոր անասուններին ու երկնքի թռչուններին և դաշտի բոլոր կենդանիներին անուններ դրեց, բայց Ադամին իրեն հարմար մի օգնական չգտնվեց։ Եվ Տեր Աստվածը մի խոր քուն դերեց Ադամի վրա, և նա քնեց, և նրա կողի ոսկորներից մեկը վերցրեց, և դրա տեղը մսով լցրեց, և այն կողի ոսկորից, որ Տեր Աստվածը մարդուն վերցրել էր, մի կին շինեց, և նրան բերեց մարդու մոտ։ Եվ Ադամն ասաց. «Սա հիմա ոսկոր է իմ ոսկորից, և մարմին է իմ մարմնից»։ Սրանք կին կոչեն, որովհետև սա մարդուց վերցրեց։ Սրա համար մարդ կթողնի իր հորն ու մորը, և կհարի իր կնոջը, և մեկ մարմին կլինեն»։ Եվ նրանք երկուսով մերկ էին, մարդը և իր կինը, և չէին ամաչում։ Այս երկու հատվածը ծննդոց գրքի առաջին և երկրորդ գլուխներից նկարագրում է, թե ինչպես Աստված ստեղծեց մարդուն։ Սկզբից ուղղակի ասում է, որ Աստված ստեղծեց մարդուն, հետո երկրորդ գլուխում նկարագրում է, ինչպես այս պրոցեսը ավելի մանրամասն։ Եվ այստեղ տեսնում ենք մի քանի օրհնություն, որ Աստված ասում է. «Նախ առաջին մեծ ամենամեծագույն բանը, որ Տեր Աստվածը ամեն բան ստեղծել էր, տիեզերքը, ամեն ինչ, երկիրը, ծովը, նրա մեջ եղող ամեն ինչ, և այս բոլորը ստեղծել էր խոսքով»։ Եվ ահա այստեղ Տեր Աստված ասում է. «Եկեք մեր պատկերով և մեր նմանությամբ մարդ ստեղծենք»։ Չգիտեմ ինչ է գրքում նմանությունը հանել են, բայց մնագրում նմանություն կա մեր պատկերով և նմանությամբ։ Երևի թարգմանիչը մտածել է ինքը Մովսեսից ավելի խելոք է կամ իմաստային է թարգմանել, չգիտեմ, Աստված իր հետ, չնայած հայտնության գիրքը մեզ գուշացնում է, որ Սուրբ գրքից մեկ բառ անգամ, մեկ տառ անգամ չի կարելի պակասացնել կամ ավելացնել, ինչպես գրված այնպես պետք է թարգմանել, եթե սրանք հատուկ թարգմանություններ չեն, իսկ սա հատուկ թարգմանություն չի, նորմալ Աստվածաշունչի թարգմանություն է, ցավոք սրտի այս բանը չկա։ Եվ Հիսուս Քրիստոսն էլ ասում էր, եթե օրենքը բոլորը պետք է կատարվի, նույնիսկ մեկ հով կամ նշանագիր պետք է չանցնի, մինչև բոլորը կատարվի, այսինքն նույնիսկ այդ նշանները, որ հով Տեր նշանագիր էր, Սուրբ Բարձրաղ կեսարացին ասում է, որ հով Տեր այսպես ուղիղ նշաններ ուղահայաց
բաններ հորիզոնական եւ որ միացնում ենք իրար դառնում է խաչը եւ ասում է խաչի վրա ամեն բան կատարվեց ամբողջ օրենքը եւ Հիսուս ասում է ամեն բան կատարվեց այսպես է գեղեցիկ մեր միշտ տալիս Բարսախ կեսարացին եւ նույն Բարսախ կեսարացին այստեղ այս բանի վրա որ ասում է մեկ է գերմեր նմանությունով եւ պատկերով ստեղծենք մարդուն հետո արդեն ասում է Աստված իր պատկերով ստեղծեց մարդուն եւ Սուրբ Հայրը ասում է բա ուր է նմանությունը Տեսեք, ասում ասկ, եկեք մեր պատկերով եւ նմանությունով ստեղծենք մարդուն, հետո ասում Աստված իր պատկերով ստեղծեց մարդուն, նմանությունը կարծես չկա։ Եվ սրա վրա մեծ էսպիսի հետաքրքիր խարոզ անում Սուրբ Բարսակեսացին, որ հիմա մի քիչ կզրուցենք այս թեմայով։ Ուրեմն, տեսեք, այս սա ուրեմն առաջին օրդությունն է, որ Աստված իր նմանությունով իր պատկերով ստեղծեց մարդուն, եւ այս նմանությունը եւ պատկերը կայանում է սանուն, որ Աստված օգնեց նրանց եւ ասաց. Աճեցեք, բազմացեք, լցրեք երկիրը եւ տիրեցեք դրան, ինչպես Տեր Աստվածը Տեր էր եւ հիմա էլ է Տեր, մարդուն էլ դարձրեց Տեր։ Հիմա տիրեցեք դրան։ Ծո բոլոր ծովի ձկներին երկրի վրա եղավ բոլոր անասուններին եւ այլն։ Բոլոր բնությանը, այսինքն տիրեցեք։ Ես ձեզ տվեցի բոլորը, այս ծառերը ամեն ինչ որպեսի ուտեք եւ այլն։ Հետո կարդում ենք, որ Տեր Աստվածը ինչ որ ստեղծել է շատ բարի է, շատ լավ է եւ շատ հարմար է։ Դրանից էլ հետո կարդում ենք, որ Տեր Աստվածը երբ որ մարդուն ստեղծեց, դրանից հետո մարդու համար մի շատ հարմար այսպես միջավայր ստեղծեց, որը Եդեմի պարտեզն էր, արևելքում գտնվող այդ պարտեզը, ամեն տեսակի մարդուն համար միջավայր ստեղծեց եւ մարդուն տեղադրեց այդտեղ եւ կանչեց բոլոր անասուններին եւ մարդը անասունին անուն էր դնում։ Ինչ անուն որ դրեց, այդպես էլ եղավ։ Սա ցույց է տալիս, որ իրոք մարդը այդ ամբողջ անասունների, ամբողջ աշխարհի կենթանական աշխարհի բնության աշխարհի Տերն է, որովհետև ինքն էր անուն դնում, ինչպես Տերը, ինչպես Տնողը իր երեխային անուն դնում, Տերը իր ծառային էր անուն դնում, այդպես էլ ուրեմն Ադամը դնում էր այս անունները։ Եվ կարդում ենք, որ Ադամին կին տվեց Եվային, որը նրա կողից վերցրեց, եւ օրհնեց նրանց եւ ասաց, որ աճեցեք եւ բազմացեք եւ լցրեք երկիրը եւ կառավարեք, կկառավարեք երկիրը։ Հիմա մարդը հաստատեն ունեցավ իշխանություն, մարդը ունեցավ ամբողջ բնությունը տրվեց մարդու ձեռքը, մարդ ուներ ուտելիք, այսինքն սնունդ, մարդ ուներ միջավայր, որտեղ պետք է ապրեր։ Սա մի բարի, այսպես վիճակ էր, որ ասում են բարի կենթան, ասում են, որ թարգմանվում է բարի կենթանություն։ Սա էր իրոք այս կենթանությունը, բարիքը, եւ ամենակարևոր բանը, որ Եդեմի պարտեզում մարդ արարածը հանդիպում էր իր Տեր Աստծուն, եւ սա էր ամենամեծ նվերը, որ Աստված անում էր մարդուն, գալիս էր եւ հանդիպում էր եւս խորթակ այս հաղորդակցությունը մեծ օրհնություն էր թե Ադամի, թե իր կնոջ Եվայի համար։ Գիտենք, որ մեղ գործվեց սրա մասին հաջորդ արտաքսման Կիրակի ավելի մանրամասն կխոսվի, բայց այսօր մի քանի բան ասենք, որպեսզի տեսնենք ինչ կատարվեց մեղքից հետո։ Մեղ գործվեց մարդը, մեղքի պատճառով կտրվեց Աստծո ներկայությունից, վրընդվեց Եդեմի պարտեզից, եւ այսօր մենք ես վիճակում ենք։ Բայց այս բոլոր բաները, որ Աստված տվել էր մեզ, մեր մեջ ա դեռ եւ մեր վրա ա, եւ մենք եւ մարդը մեղ գործելով եւ մեղավոր բնությունը փոխելով եւ մեղավոր դարձնելով իրա, սկսեց այս բոլոր տվածները օգտագործել ոչ ճիշտ ձևով։ Մարդուն իշխանություն տվեց Աստված, չէ՞։ Մարդը այսօր այդ թղթիա մարդը ծգտում իշխանության, որտեւ կորցրեց այդ իշխանությունը, որ Աստված տվել էր։ Հիմա ուզում է դրա փոխարեն զամենը ո՞նց է փոխարինող մի բան, փոխարինող մի իշխանություն գտնել, բայց ուրիշ տեղ է այդ իշխանությունը գտնում։ Մարդիկ ձգտում են դառնալ ինչ-որ փոքրիկ, ասենք, գյուղի ղեկավար, հետո բանի ղեկավար, են ոսկե ձկնիկի պարավի նման, հա, սկզբից փոքր ղեկավար, հետո մեծ, հետո մեծ, հետո վերջում արդեն ուզում են ամբողջ աշխարհը ղեկավարել։ Մարդը հավատացեք, Ալեքսանդր Մակեդոնացիները, Նապոլեոնները, բան, ամբողջ աշխարհը գրավում են, վերջում նստում լաց են լինում, որտեվ չի բավարարում մարդուն։ Այն իշխանությունը, որ Աստված տվել էր մարդուն, ուրիշ իշխանություն էր։ Մարդը այս իշխանությունը կորցելա, ուզում է վերականգնի, քանի որ բնական բան է իշխելը մարդու մեջ, սկսում է ուրիշ բաներ իշխել։ Ամեն մեկը իր ընտանիքում մեկը մեկի վրա է իշխում, հա, փողոցում մեկը մյուսի վրա է ուզում իշխել, իշխանությունը կորցրելա մարդը, ուրիշն է ապրում։ Ուզում է վերականգնի, բայց միշտ ձախողվելու է։ Ամբողջ աշխարհն է դաս մարդուն չի բավարարվել, որտեղ ուրիշ իշխանություն Աստված տվել։ Մենք ուզում ենք ուրիշ իշխանությունով փոխանել այս իշխանությունը։ Տեսեք, գնացեք բնության գիրք, նայեք այդ հրաշալի այս բնությանը, տեսեք Աստված ինչ ա ստեղծել։ Հետո ավելի որ ուշադիր նայում ենք կտրտած ծառերը, աղբը եւ այլն, հա, այս էկոլոգիական, այս կատաստրոֆաները, որ կատարում, սա էլ մարդու պատասխանն է
Ուրեմն Աստու արածին, մարդը պետք է բնությանը իշխեր, այսինց է իշխում։ Սկսում այդ բնությունը շահագործել։ Մեր մեջ, ուրեմն Սատանան, ուրեմն օգտագործելով մեր այս բնական բաները, որ Աստված տվել է մեզ, այս իշխանության ձգտումը եւ մնացած բաները, մարդը սկսեց ուրեմն սխալ ձևով օգտագործել եւ սա եղավ, որ Աստված եւ որ մարդը Աստծո նմանությունից ընկավ եւ բարսեղ կեսարացին ասում է այդ նմանությունը ես կարծես մի այսպես սաղմի նման մի բան դրած ներ մարդու մեջ, այսպես մի չգիտեմ ոնց բացատրեմ այդ բառը, բայց այսպեսի մի էություն էր դրած մարդու մեջ, որը պիտի զարգանար, որը պիտի այնքան մեծանար, մինչև նմանվեր Աստծուն, մինչև այդ նմանությունը կատարյալ դառնար, այսպես ասենք, հա, կատարյալ դառնար եւ նմանվեր Աստծուն։ Եվ սա կատարվում է, մենք տեսնում ենք, որ եկեղեցու մեջ կատարվում է սրբերի հետ։ Եվ սրբերը մեծագույն սրբերի կյանքը, որ կարդում ենք, տեսնում ենք իրանք բնության մեջ լինելով չեն իշխել կենդանիների բանի վրա մեր հասկացած ձևով, այլ այս իշխելը նշանակում էր հոգ տանել, որտեվ Աստված Ադամին դրեց Եդեմի պարտեզի մեջ եւ ասեց հոգ տարես պարտեզին, սովորացնում էր ոնց պետք է իշխի, չէ՞, պետք է աշխատել, պետք է հոգ տանել, պետք է, այս իշխելը նշանակում է պահպաներ, բանաներ, պաշտպաներ, այս բնությունը, այս ամեն ինչը, որ Աստված մարդուն տվել էր, բայց մարդը սկսեց մեղ գործելուց հետո սկսեց աչ ու ձախ շահագործել, կոտորել, թե իր մարդկային հարաբերությունները, թե մարդ բնություն հարաբերությունները, թե մարդ Աստված հարաբերությունը, ամեն բան այսպես խառնվեց եւ մենք ընկանք այս նմանությունից եւ այսօր եկեղեցու մեջ կատարվում է այս նույն բանը։ Մենք պետքա ծգտենք Աստծո նմանությունը, վերականգնենք մեր մեջ։ Մենք ունենք Աստծո պատկերով եւ նմանությամբ մեկ օրինակ, սա մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսն է, որը մարդ դարձավ եւ ցույց տվեց ինչ է նշանակում Աստծո նման վարվել այս աշխարհի մեջ, ինչ է նշանակում, ինչպես պետք է մարդը վարվի մարդու հետ, ինչպես պետք է մարդը վարվի բնության հետ, ինչպես պետք է մարդը վարվի հասարակության մեջ եւ այլն։ Սա մեր էտալոննա, սա մեր ձևնա, որ Հիսուս Քրիստոսը ցույց տվեց, թե ինչպես պիտի վարվի։ Մի քանի պատմություն պատմենք մեր հայրերի կյանքից, որ տեսնենք իրոք այս բանը եղել է, բայց մինչև անցնելով, մինչև քրիստոնեական, ուրեմն այս բաները, հիշեք, որ հինգտականի մեջ էլ այսպիսի բաներ կա, ինչպես էին մարդիկ օգտվում եւ ինչպես էին կարողանում սրբերը, ուրեմն, իշխել բնության վրա, հիշեք Մովսեսին, ինչպես Մովսեսը հրամայեց եւ ծովը հնազանդվեց, Մովսեսին բացվեց եւ Իսրայելը անցավ, հիշենք Հեսուն, որ հրամայեց եւ արևը կանգնեց, ենթարկվում էին, որովհետև Աստծուն նվիրված սուրբ մարդիկ էին սրանք։ Եվ այսպես տեսնում ենք տարբեր տեսակի այսպիսի պատմություններ, բայց իհարկե արդեն նրբտականի մեջ Քրիստոսի կյանքով տեսնում ենք, որ Քրիստոսը կատարելապես հրամայում էր այդ փոթորիկին, անմիջապես խաղաղվում էր, չէ՞, հրամայում էր մարդուն եւ մարդը բժշկվում էր, հրամայում էր դևերին եւ դևերը փախնում էին, այս կատարյալ իշխանությունը իրոք Քրիստոսը ցույց տվեց, ինչպես պետք է լինի, եւ նա ասաց, որ դուք էլ կարող եք նույն բաները անել, ինչ որ ես արեցի, նույնիսկ կարող եք ավելի մեծ բաներ անել։ Սա Հիսուսն է ասել, եւ մենք պետք է հավատանք այս խոսքերին։ Եվ տեսնում ենք, որ պատմում այդ Մակար Ալեքսանդրացու կյանքի այսպեսի մի դրվակ կա, որ Մակար Ալեքսանդրացին մի օր իրախացում աղոթք անում եւ մի շնագայլ է գալիս, Բորենի ավելի շուտ, մի Բորենի է գալիս եւ այսպես բան անում, հասկանում ես, այսպես հասկանում որ դուրս գա, սուրբը դուրս է գալիս եւ տեսնում է վերել է իր ձախին եւ այս ձախը քույրը վերելա, որ բանան էլի, այս մարդը բուժի իր ձախին, Մակար Ալեքսանդրացին աղոթք անում, այս ձախը բուժվում է եւ ցենց ուրախ զվարթ, այսպես ասած, չգիտեմ կենդանիներ ինչքան ուրախանան, գնում են, որը ժամանակ հետո Գոմեշի կաշի է բերում, անկեղծ ասած լավ չեմ հիշում, Գոմեշ ալնում է ալի դայական չի, որ մեծ այսպես կենթանում կաշի է բերում այս Բորենին եւ տալիս է Մակար Ալեքսանդրացուն որպես շնորհակալություն, այո, եւ այս սուրբ հայրը հանդիմանում, ասում է, ես օքեր չեմ բուժե, որ գնաս մարդկանց եզը բանը այսպես օտորես եւ բանանես, այլ դες բան չամես, եղա վերջը, սա գնում է, բայց այս կաշին Մակար Ալեքսանդրացին ուղարկում է Բարսեղ կեսարացու մոտ, որ այն ժամանակ այդ կեսարիայի եպիսկոպոսն էր եւ այլն, եւ այդ կաշին ինքը պահում է եւ ով մտնում է իր մոտ ցույց է տալիս, ասում է, նայեք Աստծո մարդու արած գործերը եւ պատմում այս պատմությունը եւ եկեղեցին այսպես պահպանել է այս պատմությունը։ Մեկ ուրիշ պատմություն ըստ էլի Մակարի մասին, բայց ուրիշ Մակար, Մակար մեծի, Մակար եգիպտացու մասին, որը
մի օր գնում է այսպես մի վանք հայցելում եւ կիրակի է լինում եւ տեսնում է որ պատարակ չեն անում ասում են ի՞նչ է պատարակ եղբայրն է քանաչում եք ասում է քանանում եմ բայց նեգոսիով պետք է անցնի գա մի հատ մեծ կոկորդինոսա բաները ուտում է բոլորին վախում է այսպես չքանան գա դա ասում է ես կգնամ կոկորդինոսի հետ խոսամ գնում է կանգնում է կոկորդինոսի վրա ասում է տեղափոխին ինձ մյուսակը Ես տեղափոխում եմ գնում Տեր հոր հետ խոսում եմ Տեր հայրասը վախում եմ շատ մեծ կոկորդիլոսա բոլորին կծում եմ հա Ասմարի մի վախեցի աստված մեզ հետ Գալիս են նստում են այս կոկորդիլոսի վրա տեղափոխում եմ այդ ժամանակին նեգոսը այսպես բանակած էր լինում հորդած էր լինում հա տեղափոխում եմ գալիս են Կիրակի օրը որ աստված հրամայել էր այդ օրենքը կատարվում է, պատարակը կատարվում է, հաղորդություն են ստանում եւ փառք են տալիս Աստծուն։ Իսկ կոկորդիլոսն էլ դրսում կանգնած սպասում է։ Եւ Մակար մեծը Մակար Եգիպտացին դուրս է գալիս։ Չեք ծիծաղում։ Մակար մեծը դուրս է գալիս եւ ասում է. Եվ այս կոկորդիլոսին ասում է, «Չես ամաչում, այսքան ժամանակ այսքան մարդ ես։ Դու ի՞նչ իրավունք ունես մարդ ուտել։ Մարդը քո տերն է եւ քո ղեկավարն է։ Ավել լավ է սատկեր, քան ստեր կան մարդ ուտել, ստեղում սատկում է»։ Ոմա տեսնում ենք որ սրբերը իրոք միանալով Քրիստոսի հետ այդ զորությունն է ստացել Աստուծո այդ զորությունն է ստացել եւ կարողացել է ղեկավարել բնությունը այս պատմությունը շատ են որ կարթակ արջերեն այսպես նույնիսկ արմուսներ վագրներ բան բայց ամենամեծ ամենամեծագույն սուրբը եւ ամենահայտնի մարդը Արկեսասուր Ֆրանցիսկ Ասիսացինա որը իրոք այսպես բնության հետ մեկ էր դառել եւ փառաբանում էր Աստուծո բոլոր ստեղծվածներին թե արևին թե լուսնին այս անշուշ անշունչ առարկաներին թե շնչավոր է ծտերին եւ այլն եւ մի քանի պատմություններ իրանից պատմեմ եւ անցնենք առաջ այս օրինակները կարեւոր են որպեսզի մենք տեսնենք թե ինչ է նշանակում իշխել բայց մենք ինչ ենք հասկանում իշխել դա որպեսզի մենք մեր մտքերը փոխենք նմանվենք Աստծուն Աստուն նման հասկանանք Աստուն նմանվենք ինչպես պետք է իշխենք եւ ղեկավարենք Որտեղ մենք աստու պատկեր ունենք, բայց ցավոք սրտի աստու նմանությունը չունենք, աստու նման չենք անում, հապա մեր թշնամի սատանայի նման ենք անում, որը մարդասպան է, որը գող է, որը հանցագործ է, մենք նույն իրա այսպես բաներն ենք անում ցավոք սրտի։ Ահա պատմում են, որ մի օր Սուրբ Ֆրանցիսկը անցնում է ծովին կողքով եւ կանգնում ասում է եղբայրներ, հիմա պետք է ես քարոզեմ այս ծովի ձկներին։ Կանչում է ծովի ձկները դուրս են գալիս, բոլորը տեսնում են, հարյուրավոր մարդիկ, որ ծովի ձկները ես գլուխներ տնգել են, ես լսում եմ Ֆրանցիսկ ասիսաց Ֆրանցիսկն է քարոզում ասրանց ասելով որ դուք ծովը այսպես մեծ օվկիանոսա ծովը Աստված ստեղծել է ամեն ինչ բոլոր կերակուրը ձեզ ատում է դուք կարող եք ապրել մարդկանց նման չի պիտի չարչարվեք չի պիտի քրտնեք հանդուկ տեսնում եք ես վերջ չսած բաներ ասում եւ այս ծովը ուրشادիր լսում են ձկները հետո լ ասում է դե հիմա ուրեմն փառք տվեք Աստծուն ուրախացեք որ ձեզ այսպես է ստեղծել եւ ասում է բոլոր ձկները այսպես ոնց որ թղթիկ են տալիս ված այս ծովի մեջ վա եւ այսպես Բոլորը տեսնում են։ Երկրորդ պատմությունը սա եմ ուզում պատմեմ, որ մի օր էլ որոշումա թրջուններին ավետարան քարոզի, ինքը շատ པարս հավատի մարդ է լինում, շատ པարս։ Կարդում է ավետարանը, որ ասում է ավետարանը քարոզեք բոլոր ստեղծվածներին, մտածում է դրանք են ստեղծված, գնամ սրանց էլ քարոզեմ, այսպես པարս հավատա ունենում էլի։ Ահա թե ինչու է այսպես քարոզում։ Գալ, ծտերին կանչումա եւ ավետարանը այն խոսքերն այս ասում Հիսուսի խոսքերը, որ ասում է. «Տեսեք, դուք ոչ մանում եք, ոչ ցանում եք, ոչ հնձում եք, Աստված ձեզ կերակրում է ծրճուններին» ասում։ Ոնց որ Հիսուսը իր աշակերտներին ասում է, որ ծրճունները ոչ հնձում են, ոչ ցանում։ Ասում է, դուք այսպես Աստված ձեզ երկինքն տատուե, որ դուք ծրճեք եւ այլն, եւ այսպես բան անում։ Հասկանում է, բացատրում է, թե ինչպես Աստված իրանց այսպես բարի աստեղծել, լավ աստեղծել, ամեն բան իրանց համար աստեղծել եւ ասում է, դե հիմա փառք տվեք, ասում է, ես բոլոր ծտերս ցույց եմ ծրվելալ, երկել, այսպես հսկայական, այսպես խորին նման, երջախմբի նման, սկսում եմ փառք տալ Աստծուն։ Այսպեսի պատմություններ շատ կա, բայց ամենա, այսպես իմ համար գոնե ազդեցիկը Գայլի պատմությունն է, երևի շատերը լսել եք, ով որ չի լսել, կուզեմ լսեք հիմա։ Մի անգամ մի հատ Գայլը հայտնվում, շատ այսպես վայրենի ագրեսիվ Գայլ, որը սկսում է այդ ինչ որ գյուղի իտալական այդ գյուղի բաներին ոչխարներին բանին ուտել, շնենել վախենում են շատ մեծ գայլանում, չեն արձակում դրան։ Վերջ հա մտնում է գյուղ ոչխարը ուտում, կով ուտում, վերջ չգնում է նորից անտար գալիս, անթա այն աստիճանի, որ գյուղացի քյասի բանում են, արդեն չգիտեն ինչ, այնպես գայլը ոչնչացնում է իրանց փաստորեն ունեցվածքը։ Ինչ անենք, ի՞նչ անենք, որսոգներ են վարձում բանանում, գայլերը իմիջարով շատ խելացի կենթաններ են, եթե գիտեք, ես ավելի շուստր են գտնում, քան ստե որսորդները եւ միշտ փախնում այս գայլը, չեն կարող բռնել, վերջը մեկ ասում է, բերեք
Ֆրանցիսկին կանչենք, գիտեն որ կենթանիները լավ է, էլի, միգուցե մի բան լինի։ Կանչում են։ Մինչև այս պատմությունը ավարտելը, ասեմ, ինչի են կենթանիները ագրեսիվ եւ այսպես հարցակող մարդկանց վրա, ինչի ասա, սա հենց այս նույն խաթարումն է, որ մարդը փոխանակ իրանց հոգ տանի, ես Մակար Ալեքսանդրացու պես, հա, եւ որ կենթանին գա մարդու մոտ, որ մարդը իրան հոգ տանի, մարդը կենթանուց ինչ ա ուզում, ի՞նչ ա ուզում, մորթի ա ուզում, վերջը, կամ հաճույքի համար սպանում ա, չէ՞։ Եվ մարդ եւ կենթանիները հակառակ այսպես ագրեսիվ պահվածքով իրանք իրանց կաշին են բրկում, ոնց որ ասած, իրանք աշխատում են մարդուց, որտեղ վախենում են մարդուց, բայց եւ վախենում են վարձ։ Եվ տեսնում են կարծածին, որ սկզբում այսպես չէր, մարդուն չէ տվել կենթանիներին, որ կենթանիներին ուտեին։ Բայց երբ որ մարդը մեղ գործեր Նոյի օրերի ժամանակ, այս մեծ կատաստրոֆան որ եղավ եւ ջրերը եղավ եւ նույնիսկ հետո պետքա մարդկությունը բազմանար, շատ բան փոխվեց երկրի վրա։ Երկրի կլիման, այս հավասարակշռությունը բան փոխվեց եւ մարդ առանց մսի արդեն չէր կարող յոլա գնալ, դրա համար աստված հրամայեց, որպեսի մարդիկ միս ուտեն եւ որոշ կենթանիների միսը թույլատրված է եւ ուրեմն մենք որպես աստծո հրաման միս ենք ուտում եւ փակենք տալիս աստծուն հրաման, բայց սկզբում այսպես չէր, քանի որ բնությունը ամեն բան ստեղծված էր, որ մարդը կարող էր առանց մսի յոլա գնալ, առանց մսի ապրել եւ Եվ սա էլ արդու մեղքերի պատճառով, այս բնության, այս կատաստրոֆաների պատճառով սա էլ փոխվեց։ Աստված միշտ ամեն բան անում է, որպեսզի մարդուն լավ լինի, որպեսզի մարդը ապրի եւ փառաբանի Աստծուն, բայց մարդը միշտ օգտագործում է, որպեսզի ուրիշ բաներ անի։ Ահա շարունակելով պատմությունը, սա է, որ Ֆրանցիսկը գալիս է եւ ասում է, որտեղից է գալիս, գայլը գալիս, ասում է, նո էս անտառից է գալիս, գնում է այդ անտառի մոտ կանգնում է եւ սպասում է, մինչեւ որ էս գայլը դուրս է գալի, որ հերթական ուրեմն վնասը տա բանի եւ բոլորը ամբողջ յուղը հավաքված սպասում են, թե ինչ պիտի լինի։ Գայլը գալիս է, ասած կատաղած, Ֆրանցիսկ ասում է, այստեղ ընդ։ Ինչպես գայլը խելոք ասում է, շան նման, նույնիսկ գառան նման, գալիս է, կանգնում է Ֆրանցիսկի կողքը եւ Ֆրանցիսկը սկսում է սրան բանանել, հանդիման է, ասում է, չես ամաչում, գալիս է, ասես խեղճուկրակ յուղացի են, աղքատ են, գալիս է, ուտում է սրանց ոչխարներին, կծում է մարդկանց եւ այլն, դու էդի ի՞նչ ես անում։ Եսպես անթափ խոսում ա, վրանից գայլ ասում ա, գլուխը կախ, ինձ ամաչելով լսում ա։ Եվ բոլորը զարմանում են, ո՞նց ա որ բան չի անում։ Խոսում ա, վրան վերջում էլ ասում ա, հա, ես հասկանում եմ, դու մսակերը ստեղծված, դու պետքա միս ուտես, դու այսպես բան հասկանալի ասի, բայց ես ասում ա, կխոսամ այս ժողովրդի հետ, եթե իրանք համաձայնվեն քեզ կերակրել, դու կհամաձայնվես, էլ ոչ մեկին վնաս չտաս, գայլ ասում ա, հա։ Եվ ասում ա, արի հետևիցս։ Գնում ա գյուղ, գայլը հետևից գնում ա, ասում ա, ես խոսացել եմ գայլի հետ, ինքեն ոչ մեկիդ վնաս չի տա, մենակ թե դուք իրան օրը մեկ անգամ կերակրեք։ Գյուղացիք ուրախանում են, աշխարհում եք են գնում եւ այլն։ Սուրբը գնում ա այդ գյուղից եւ ասում ա, մինչեւ գայլի սապկելու օրը, գայլը գալիս էր այդ գյուղ, գյուղացիք հավաքվում են, ճաշ էին տալի, բան են անում, չես գայլը ուտում էր եւ գնում էր անտառ։ Եվ այսպես էս պայմանավորվածությունը, ոնց որ ասած, մինչեւ վերջ սպանում էր։ Ահա տեսնում ենք ինչ լավ է, երբ որ մարդիկ կարողանում են իրենց էությունը փոխելով, ավելի շուտ ոչ թե փոխելով, այլ վերականգնելով Աստծո պատկերը, Աստծո նմանությունը, որ Աստված ստեղծել էր, այսպես ներդաշնակ, այսպես հարաբերություններ ունենալ։ Երկրորդ բանը, մարդուն տվեց ամբողջ բնությունը, ամբողջ բանը, որպեսզի մարդը այսպես հիանա եւ այս ճոխության մեջ ապրի։ Բայց մարդիկ տեսնում են, որ նորից սխալ ճանապարհ են ընկել։ Ինչ են անում մարդիկ։ Այս բոլոր բարիքները, որ Աստված տվել է մարդուն, մարդը պետք է օգտագործել իր նմանին լավ լինելու համար եւ Աստծուն հարգելու համար։ Բայց տեսնում ենք ինչ անում այսօր մարդը։ Քանի որ զրկվել ենք մենք Եդեմի այդ դրախտի վիճակից, զրկվել ենք այդ Աստծո հովանավորությունից, զրկվել ենք այս բաներից, ինչ ենք անում մենք։ Մենք սկսում ենք տներ սարքել, մեծ տներ սարքել, հա, մեծ ասես եսի մինչեւ ունեցվածներ ունենալ, մենք ասելով ես աշխարհի բնակության մասին եմ խոսքը, մարդու մասին եմ խոսքը։ Մարդը սկսում է 10 արգանի, 20 արգանի տուն սարքել, 100 հատ մեքենա առնել, 1000 հատ եսի մինչեւ նավ առնել, ինքնաթիռ առնել, ես վերջերս կարծացի մի հատ հետաքրքիր բան, հետաքրքիր է թե ողբերգություն, բայց դուք դատեք։ Ամերիկացի որոշ քարոզիչներ սեփական ինքնաթիռներ ունեն։ Եվ այս հավատացյալներից ոմանք ասել են, քննադատել են, ասել են, լավ չէ, սեփական ինքնաթիռ եք բանում։ Ինչ պատասխանի ժողովուրդ, մարդու միտքը շատ հետաքրքիր է։ Բայց դուք ինչ կպատասխանեիք, որ սեփական ինքնաթիռ ունենայիք, ասեին, որ հազարավոր մարդիկ աղքատ են, էլի հացի կարոտ են։ Այդ ինքնաթիռի փոխարեն, նմա, այդ ինքնաթիռին փոխտալու փոխարեն կարող էիք օգնել մարդկանց։
Սա մենք ինքնաթիռով բարձանում ենք երկինք, ընդեղ Աստուն ավելի մոտ ենք, ընդեղ աղոթք ենք անում։ Այո, մեր Աստուն։ Աստված մարդուն մեքենա է տալիս, փող է տալիս, տուն է տալիս, բան ինչի համար, որպեսզի մենք օգտագործենք սա Աստծո փառքի համար, Աստծո փառքի համար, մեր փողը մենք պետք է օգտագործենք Աստծո փառքի համար, մեր տունը մենք պետք է օգտագործենք Աստծո փառքի համար, իշքան որ հնարավոր է, մեր մեքենան մենք պետք է փող Աստծո փառքի համար, ինչ անում մարդը, մարդը է կամ ուզում ունենա, ուղղակի ունենա, որպեսզի ինքը փառավորվի, Աստծո փառքը փոխանում են իրաց փառքով, որովհետև մարդու ուրա փառք կար, չէ, մեր կեին չէին համաչի, որովհետև փառքը կար, այդ փառքից կորավ, մարդ ուզում է փառք ձեռբերի, ինչ ձևի է ուզում ձեռբերի, սխալ ճանապարհներով, ուզում է շատ փողներա, որ իրա մասին խոսան, կամ մազը սենց ա կտրում, որ իրան տեսնա, ինչ որ ձևի նկատվի, ինչ որ ձևի, մի խոսքով, ամեն մարդ իրա, դուք ինձ լավ գիտեք, թե մարդիկ ոնց են ուզում մի ձևի Երևան, մի ձևի խոսան իրանց մասին, հարստանան, բանան են, որպեսի փառավորվեն, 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 բայց դատարկ բան է, սա դատարկ բան է, որովհետև ժամանակավոր և ստիզ բան է, այսօր բարեկենդանն է, հրավիրում են երկու պարի, ես երկու պարի դեմ չեմ, առավել ևս չեմ քննադատում, փառք Աստծո, թող երկեն պարեն ուրախանան երիտասարդը, բայց հավատացնում եմ ձեզ, սրանով չի վերականգնվի Աստծո հետ այս հարաբերությունը, մեկ ժամ ուրախանան, կես ժամ, երկու ժամ, ու որից հետո նորից այս տխրությունը, այս անբավարարվածությունը կմնա մարդկանց սրտերում, մինչև մենք Քրիստոսի հետ չվերականգնենք մեր հարաբերությունները, մինչև այս չհասկանանք, թե որ մենք սխալ տեղ ենք փնտրում, այն ինչ որ մենք կորցրել ենք, մենք եւ ճիշտ տեղը Քրիստոսն է, ճիշտ տեղը Տեր Աստվածն է, որ մեզ կարող է վերականգնել նույն ձևի, ուրեմն մեր հարաբերությունները, մենք չենք կարող հանգստանալ։ Մարդը հենց մի հատ էակա, որ չի հանգստանում, ինչ ուզում ա ունենա, ինչ ուզում ա անի, ինքը միշտ բավարարված չի։ Մարդիկ ինչ ասես անում են, ինչ ասես փորձում են, ինչ գինիով, նարկոտիկով, չգիտեմ ինչ լսում են իրացնել, մեկ ա չի լսում, մարդը մի մեծ դատարկություն ունի, որ միայն Սուրբ Հոգին կարող ա լսնել, դրա համար գոնե մենք որպես քրիստոնյաներ շատ հաճախ տեսնում ենք, որ մենք էլ որպես քրիստոնյաներ մեր այդ հին խասյատներով, այդ մեղավոր խասյատներով ենք ապրում եկեղեցու մեջ, համայնքի մեջ, փոխանակ մենք փնտրենք Աստծո փառքը, մենք մեր փառքն ենք փնտրում այստեղ, փոխանակ մենք փնտրենք Աստծո կամքուս, մենք անպայման մեր ասածը լինի, հա, ընտանիքներում տեսնում ենք, որ մեղքը գործելուց հետո առաջ կինը եւ տղամարդը հավասար էին, բայց մեղքը գործելուց հետո ասես, որ թող տղամարդը իշխի իր կնոջը, նույն իմաստն է իշխելը, ղեկավարի, այսինքն հոգ տանի եւ այլն, բայց կինը, քանի որ ասում իր այդ հավասարությունը կորցրել է, ուզում է ինքը իշխի տղամարդու վրա, ուզում է վերականգնի, բայց այսպես չի, սա սխալ ճանապարհ է, նույնը տղամարդը այդ իր իշխանությունը, իր ֆիզիկական ուժը ուզում է օգտագործի կնկանց ծեծի եւ այլն, այսինքն ամեն բան այսպես խառնվել է իրար, եւ մենք որպես քրիստոնյա շատ հաճախ տեսնում ենք այս նույն բաները քրիստոնյաների մեջ, ընտանիքների մեջ, կամիվ գալմաղա, դե կամիվ հասկացան, լինում է, մեր ընտանիքում էլ ա եղել, բայց բաժանումներ, ուրիշ բաներ տեսնում ենք, եւ սա ինչի պատճառ, ինչի բան է, սա մեր այդ չբավարարված, անբավարարվածության այս սիրո, ուրիշ տեղեր ասում են սիրո պակասի բանն ա, որ Աստված, Աստծո սիրոց մենք զրկվել ենք, եւ այլն մենք ուզում ենք կոմպենսացնենք այսպիսի բաներով, լավ ենք անում, որ ուզում ենք, բայց մեր ճանապարհները սխալ ա, Աստված ասում ա ես եմ ճանապարհը, Քրիստոսն ասում ա ես եմ ճանապարհը, ես եմ կյանքը, եթե մենք ուզում ենք բարի կենդանությունը վայելենք, վերականգնենք Աստծո հետ հարաբերությունները, Քրիստոսն է ճանապարհը, մենք պետք է այս ճանապարհով գնանք, մենք պետք է այսպես վերականգնենք մեր հարաբերությունը, թե մեր իշխանությունը, որ Աստված տվել էր մեզ եւ մենք կորցրեցինք, մենք կարող ենք վերականգնել Աստծո միջոցով, ով որ ընդունում է Հիսուս Քրիստոսին, ով որ հավատում է Հիսուս Քրիստոսին, Աստված իշխանություն է տալիս Աստծո որդիներ լինել, սա ինչ մեծ իշխանություն կա, ի՞նչ պետք է լինենք մենք Աստծո որդուց բարձր իշխանությունով, սա ամենամեծ իշխանությունն է, որ թե ես երկրի վրա, թե տիեզերքում, սա ինձ ավելի մեծ բան չկա, նույնիսկ հրեշտակները այս իշխանությունը չունեն, որ Աստված տվել է մեզ, ովքեր որ հավատում են Քրիստոսի անվանը, իսկ ովքեր որ այստեղ միգուցե մարդիկ կան, որոնք նստած են, փնտրում են, իրանց մեջ ինչ-որ բան կա, որ անբավարարվածության զգացում կա, հաստատ կա, ես ձեզ ասում եմ, այսինքն ես չեմ ասում, եկեղեցին ասում, մենք ուղղակի փոխանցում ենք այս խոսքը, որ չեք կարա գտնեք ոչ միտեղ բավարարվածություն, ինչքան ուզում եք փնտրեք, միակ ձևը սա է, որ հաշտվեք Քրիստոսի հետ, վերականգնեք այդ դրախտը, Աստծո դրախտը Աստծո ներկայությունն է, ոչ թե ինչ-որ այսպես վայր, եթե
Աստ մենք Ադամը, մեր ծնողները Ադամը եւ Եվան կորցրեցին Աստծո ներկայությունը։ Մենք կորցրեցինք Աստծո ներկայությունը։ Մենք Աստծո ներկայությունից դուրս ենք ապրում, որպեսզի դրախտը վերականգնվի, որպեսզի ես բարի կենդանը գա, մենք պետքա վերականգնենք Աստծո ներկայությունը մեր մեջ։ Ոնց պետքա վերականգնենք, պետքա մեղագանք, պետքա հասկանանք, որ սխալ ենք արել, պետքա այդ սխալ ճանապարհները թողնենք եւ անցնենք Քրիստոսի ճանապարհով քայլենք, Քրիստոսին կանչենք, խնդրենք, որ նա դառնա մեր Տերը, մեր Աստվածը, մեր Քրտիչը, եւ միայն այս ձևով մենք կարող ենք վերականգնել։ Սա եկեղեցու, ուրեմն փորձառությունն է։ Ես ինքս 23 տարեկանում դարձեմ եկել, մեղայեմ եկել, ես այն ժամանակ բաների փնտրում, տարբեր այսպես հարցեր կան իմ մեջ, եւ ես բոլոր հարցերի պատասխանը, մեծ մասի պատասխանը Քրիստոսը տվեց, այն հարցերն էլ, որոնք դեռևս անպատասխան են մնացել, Աստված հանգստացրել այնց, որ հետո կպատասխանվի, կամ ես կյանքում, կամ մյուս կյանքում, միայն թե մենք հավատարիմ մնանք եւ չհեռանանք Աստծոից։ Ես քանի տարիների մեջ, որ ես այսպես շատ մարդկանց եմ տեսել, շատ այսպես պոտենցիալով մարդկանց եմ տեսել, որոնք ցավոք սրտի չեն կարողացել ավարտել իրենց քրիստոնեական ընթացքը, շատ կարևոր է սկիզբը, բայց ավելի կարևոր է ավարտը։ Գիտեք, որտեղ շատերը դուրս եկան Եգիպտոսից, բայց երկու հոգի մտան հոստացյալ երկիրը։ Շատերը սկսում են, ապաշխարում են, դարձեն գալիս, բայց չեն հարատևում, եւ իրենց վերջը չի համապատասխանում իրենց սկզբին։ Հիմա մենք այսպես այսօր քրիստոնյա ենք, այսօր Քրիստոսին գտել ենք, սա շատ կարևոր է, բայց ավելի կարևոր է մեր վերջը։ Մենք կմտնենք երկինք, թե չէ, սա է ավելի կարևոր։ Խաստ ինչու որ մենք սկսել ենք։ Այսինքն շատ կարևոր է, որ ամեն օր մենք չհանգստացնենք ինքներս մեզ ասելով, որ վերջ, մենք անգամ ավոտքին կարել, կամ այսպես մենք մեզ քրիստոնյա ենք համարում եւ այլն, մենք պետքա վերջին նայենք, թե մեր վերջը ինչ ա լինելու։ Մենք պետքա այսքան այդ ուղին ուղուց չշեղվենք։ Շատ երիտասարդներ, թե ճամբարներից, թե այսպես մեր իմ ծանոթներից, իմ ընկերներից, որոնք շատ ավելի սուրբ կյանք էին ապրում, քան թե ես, շատ ավելի այսպես ասած խորացած էին այս քրիստոնեական աշխարհի մեջ, քրիստոնեական կյանքի մեջ, քան թե ես շատ մարդիկ այսօր ստեղ չեմ։ Ոչ միայն ստեղ չեմ, ոչինչ որ ստեղ չեմ, եկեղեցում էլ չեմ, այսինքն հեռացել են Աստծոց ընդհանրապես։ Սա շատ ցավանի բան է, եւ ես երբեմն հիշում եմ իրանց մասին, աղոթք եմ անում իրանց մասին, բայց սիրտը շատ է ցավում։ Բայց սա նաեւ ահազանգ է մեզ բոլորիս, հենց թեկուզ ինձ, որ ես, եթե իրանք ինձ լավն էին եւ այսօր այստեղ չեմ, ես շատ հնարավոր է ես էլ այս բանն եմ, բայց հնարավոր չի, եթե ես միշտ մնամ Քրիստոսի այս ճանապարհի վրա։ Ես ասում եմ, ես դուք ինքներդ հասկացեք ամեն մեկը ձեր վրա։ Կարևոր է ուրեմն, որ մենք այս ճանապարհը շարունակենք։ Եվ այս պահքի շրջանը, որ ահա այս մեզ նվերը, որ Աստված տալիս է մեզ, մենք կարող ենք ինքնակրկնությամբ զբաղվել, տեսնել ինչն է մեր մեջ սխալը։ Այդ բոլոր բաները, որ Աստված տվել է մեզ եւ մենք կորցրել ենք, իրար պատկերը, իրար նմանությունը, իրար ամեն ինչը, հա, ինչպես կարող ենք վերականգնել։ Մի փնտրեք դրսերում, մի փնտրեք ուրիշ տեղեր։ Մեր մեջ է այս ամեն ինչը, Աստծո արքայությունը մեր մեջ է, եւ այդ Աստծո արքայությունը Հիսուս Քրիստոսն է, որ մենք ընդունում ենք մեր մեջ։ Թող Տերը ողորմի մեզ, օրհնի, թե այս սուրբ գրքի օրինակներով, թե մեր այս սրբերի օրինակներով, մենք տեսնենք, որ այս դրախտը, այս բարի կենդանությունը վերականգնվում է միայն Աստծո միջոցով, որտեղ Աստծո մեջ է այս ամեն ինչը։ Եվ երբ որ մենք Աստծուն կանչենք, եւ երբ որ մենք հանձնվենք Աստծուն, մեր ունեցած ամեն ինչը սկսենք օգտագործել Աստծո փառքի համար, եւ թե խաղաղություն կունենանք, թե հանդարտություն կունենանք, թե Աստված ավելին կտա, որտեղ կտեսնի, որ մենք իր փառքի համար ենք օգտագործում։ Բայց քանի որ մենք, մի խոսքով, ես չեմ ուզում շատ շարունակեմ, դուք գիտեք, թող Տերը ողջունի, որպեսզի իրոք մենք կարողանանք ճիշտ ձևով ապրել ու փառավորը սուրբ երաշխիությանը, որը որդուն եւ սուրբ ոգուն ամեն։